Բարև ձեզ հարգելի արցախցիներ։ Առաջին հերթին ես եմ ուզում մեզ բոլորի շնորհավորեմ։ Մայիսի 9-ը լինելու է միշտ մեր տոնը։ Մենք միշտ հիշելու ենք մեր հաղթանակները եւ կերտելու ենք նոր հաղթանակներ։ Ես համոզված եմ։ Ես շատ շնորհակալ եմ, որ այս երիտասարդները հրավիրեցին ինձ այսօր ելույթ ունենալ իրար հետ միասին։ Գիտեք, սա երևի ամենակարևոր օրերից է այսօրվա Արցախի։ Ես ուրախ եմ լինելով մեծահասակ մարդ, որ դուք եք ստեղ կայնած, դուք եք ես կազմակերպել, դուք եք ես շարժումը սկսել, ապրեք, շնորհավորում եմ ձեզ։ Ու ես վստահ եմ, մենակ դուք կարաք կերտեք արժանապատիվ ապագան ձեր համար եւ ամբողջ Արցախի համար։ Այսօր ես շատ եմ օգտագործում այդ բառը արժանապատվությունը եւ ես վստահ եմ, դա ամենախորքային արմատային մեր առավելությունն է։ Մենք միշտ եղել ենք արժանապատիվ ազգ, մենք եղել ենք արժանապատիվ հայ, մենք եղել ենք արժանապատիվ արցախցի եւ մենք պահելու ենք այդ արժանապատվությունը չնայած բոլոր դժվարությունների։ Գիտեք, մենք բոլորս իրար հետ միասին քննարկման ժամանակ գծել ենք կարմիր գծերը, որը ասել ենք անընդունելի է արցախցիների համար ոչ մի դեպքում։ Եվ 6 հատ է դրանք։ Եվ ապրիլի 23-ին Ադրբեջանը խախտեց այդ կարմիր գիծը, դնելով ետ որ շտուկում անձնագիրները։ Ես գիտեք ուզում եմ ձեր խոսեմ հասարակ լեզվով։ Կարմիր գիծը իմ համար այն բանն է, երբ որ դու արդեն չես կարասես, դա իմ հետ չի կատարվում, ես ձեզ լավ չեմ լսել, ես կարողա ճիշտ չեմ հասկացել, երբ որ քեզ ամենավատ բառերով մյուսը ասում է, դու պետք է պատասխան տաս, եւ պատասխանդ միակն է, պետք է պայքարես, ուրիշ տարբերակ չկա, որտեղ ուրիշ ձևով դու դառնում ես ստրուկ, դու դառնում ես ոչ անարժանապատիվ մարդ, քո վրա կարելի է անցել ողջերթելով, որպես մարդ չես։ Եվ իմ համար, եւ բոլորիս համար այդ կարմիր գիծը պետք է հստակ լինի, որտեղ մենք իրավունք չունենք ենթարկվելու, որ մեր անձնագիրները ստուգելու է ուրիշ պետությունը։ Ոչ մեկ չպիտի սահմանափակի մեր ազատ ուտք ու երգը Հայաստան։ 149 օր մենք շրջապատման մեջ ենք։ Մենք չունենք գազ, մենք չունենք լույս։ Դու գիտեք Սարսանգի ջրամբարի վիճակը։ Մենք ունենք ահավոր շատ մեծ քանակությամբ խնդիրներ։ Եվ մենք դիմանում ենք եւ չենք ընկճվում։ Այո, ծանր է վիճակը, բայց մենք գիտենք մի բան։ Այս ճանապարհով ոչ մի ռեինտեգրացիայի մասին խոսք չի կարող գնալ։ Սա ռեօկուպացիա է։ Իսկ մենք թույլ չենք տալու ռեօկուպացիա ոչ մեկին։ Ասենք ոչ ռեօկուպացիային, ոչ։ Մենք պաշտպանում ենք մեր տունը, մեր քաղաքները, մեր գյուղերը, մեր գերեզմանները, մենք պաշտպանում ենք մեր իրավունքը, ապրենք մեր հողի վրա, ապրենք տենց ոնց որ մենք ենք որոշել, ոչ թե ուրիշը։ Մենք ոչ մեկի վրա չենք ուզում հարձակվենք, մենք ուզում ենք ուղղակի հանգիստ երջանիկ ապրենք մեր հողի վրա, մեր հայրենիքում։ Եվ մենք պատրաստ ենք բանակցությունների, բայց բանակցությունները չեն կարող լինեն ատրճանակը գլխին դրած։ Բանակցությունները պիտի լինեն երկու կողմը հարգելով իրար։ Բանակցությունները պիտի լինեն մենակ այն ժամանակ, երբ որ մենք իսկապես կարողանանք աշխարհին ասենք, մենք որպես անկախ Արցախ
կարող ենք նստենք եւ խոսանք հարևանի հետ, ոչ մի ուրիշ ձև չկա։ Մենք ունենք նպատակ, որը կերտվել է 88 թվականին, մինչև էդ էլ եղել երազանքը, ունենալ ազատ, անվտանգ, երջանիկ եւ հայկական Արցախ, ու այդ նպատակը չի փոխվել։ Մենք այդ նպատակը նորից եւ նորից հաստատել ենք մեր շատ անգամ, եւ այս օրերին ինձ շատ կարեւոր է, որ մենք բոլորս նորից ասենք, ուրիշ նպատակ չի կարող լինի։ Ես շատ ուրախ եմ, որ դուք բոլորդ միացել եք այս պետիցիային, որովհետև սա յուրահատուկ պետիցիա է, դա ոչ թե մենակ դիմում է եւ պահանջում այն ուրիշներից։ Այս երիտասարդները առաջին անգամ ասում են շատ կարևոր խոսք։ Իրանք ասում են լուծեք հարցերը, չեք կարա լուծեք, մենք ենք լուծելու։ Ոնց որ կկարանանք, տեսեք ու լուծենք, բայց մենք ուրիշ ճանապարհ չունենք։ Մենք չենք թողելու, որ այս լուծումը չլուծվի ու սենց գնա լողոսվի։ Մենք ենք լուծելու մեր անվտանգության, մեր ազատ հայրենիքի ապագան։ Եվ դա շատ կարևոր է։ Էլի մնալ արժանապատիվ։ Ես կոչ եմ անում ամբողջ հայ աշխարհին։ Ես վստահ եմ, որ դուք մեր կողքն եք, բայց դուք պետք է դա ցույց տաք, որտեղ է 1 միլիոն ստորագրություններ, ինչու է մենակ 120,000, ինչու ամբողջ հայկական աշխարհը մեր կողքը կայնած չի։ Արժանապատվությունը բոլորին է նկատվում, ոչ թե մենակ արցախցիներին։ Մենք բոլորս իրար միասին դա պիտի անենք։ Ես հասկանում եմ, որ Հայաստանի կառավարությունը ունի խնդիրներ, որպես պաշտոնյա մարդիկ դուք ինչ-որ սահմանափակումներ ունեք, բայց ինչ է խանգարում ձեզ հայ մնալ, ինչ է խանգարում ձեզ մարդ մնալ, ինչ է խանգարում ձեզ միանալ այս շատ կարևոր շարժմանը։ Ձեր ընտանիքները ինչու չեն ստորագրել, ձեր երեխաները ինչու չեն ստորագրել, ուր եք դուք։ Դուք պիտի կայնեք եւ ցույց տաք, որ դուք հայ եք, հետո եք ղեկավար։ Եվ շատ կարևոր է, որ դուք իմանաք մի բան, արժանապատվությունը շատ դժվար է կերտվում ու շատ հեշտ է կորցվում։ Մի արեք դա։ Որտեղ դուք բոլորդ որ գոռում եք Արցախի մասին նստած ձեր տակ տեղերում։ Ինչու չեք կայնած Արցախի կողքը։ Արցախը դա մենակ արցախցիների համար չի։ Դա ամբողջ հայկական աշխարհի համար է։ Հավատացեք, ուրիշ տարբերակ չկա։ Արցախը չի լինի հայկական աշխարհը։ Այսօր մեծ հաղթանակի օր է։ Մեծ հայրենական պատերազմի։ Ես ուզում եմ դիմեմ ռուս զինվորներին, ռուս խաղապահներին, որոնք ստեղ կայնած են մեր կողքը։ Ձեզ ամեն ձևով ուզում են կնջեն, ադրբեջանցիները ներելով այս ՏՊՊ-ն, ձեր դեմ են դա արել։ Իրանք ուզում են, որ դուք ստեղ չլինեք, որ ամեն ձև պարակտեն ձեզ և որ դուք ստեից դուրս գաք։ Իրանք ամեն ձև ուզում են, որ հայերը հիաստափվեն։ Դա չի ստացվելու, որտով մենք գիտենք, մենք իրար հետ անցել ենք և հայրենական պատերազմը, մենք իրար կողք հիմա ենք և Ադրբեջանին չի հաջողվելու անել ինչ որ իրանք ուզում են, ամեն ձևով հանել խաղապահներին ստեից։ Ես վստահ եմ, որ դուք էլ եք դա հասկանում ու մենք ձեր կողքի ամեն ինչ պիտի անենք, որ դուք կատարեք ձեր պարտականությունները, կատարեք տենց ոնց որ պետք է։ Այո, գիտեմ դժվար է, բայց դուք պարտավոր եք դա անել, իսկ մենք ձեր կողքը կկայնենք։ Ես ուզում եմ դիմեմ միջազգային կազմակերպություններին, տարբեր երկրների ղեկավարներին, ուր է ձեր արժանապատվությունը։ Ադրբեջանը թքում է ձեր վրա, ասում է ես չեմ ենթարկվում ոչ մի դատարանի որոշմանը, ես ոչ մի պայմանագրին չեմ ենթարկվում։ Այդ ինչ է, արժանապատվություն չունեք, ուժ չունեք, չեք կարա ասեք Ադրբեջան դու ով ես, Կատարի ինչ ստորագրել ես։ Այդ կողմից ինձ թվում է միակ ճանապարհն է, որ մենք պահպանենք մեր արժանապատվությունը եւ ուրիշները զգան իրանց մեջ այդ մեղքը եւ փոխեն իրենց վերաբերմունքը։ Ես վստահ եմ, որ մեր բոլոր ղեկավարները տարբեր մակարդակի պետք է հասկանան, հայերական պատերազմի ժամանակ դու ղեկավար չես, դու ղեկավար առաջնորդ ես։ Քո խոսքը, քո պայելաձևը, քո ամեն քայլը շատ կարևոր է մարդկանց համար։ Եվ ես ուզում եմ ասեմ, մեր մոտ կուտակված է
շատ ուժեղ էներգիա, ես դե զգում եմ ամեն օր, այդ էներգիան պահանջում է, որ մենք մարդիկ, որոնք ունեն ունակություն, վերցնեն մեր վրա պատասխանությունը եւ իսկապես մեզ բոլորին միացնենք ու դարձնենք մի գուտ, մի պատ, որը կպաշտպանի իր հայրենիքը։ Եվ ասեմ մի բան, ճգնաժամը շատ մեծ վտանգ է, բայց ճգնաժամը եւ մեծ հնարավորություն է։ Երևի այս ճգնաժամը մեզ հնարավորություն է տալիս մաքրվելու, հասկանալու մեր սխալները, փոխվելու։ Այս ճգնաժամն է մեզ հնարավորություն տալու այս 30 տարի մեջ կուտակված շատ սխալները թափել մի կողմ ու սկսել նոր կյանք, նոր ձևով, նոր մոտեցում, արդար, թափանցիկ, եւ որ պետությունը եւ ժողովուրդը զգում են նկատմամբ հավատ ու իրար հետ միասին են կառուցում մեր անվտանգությունը։ Մենք գիտենք ինչ պիտի անենք եւ ես շատ ուրախ եմ ձեզ այսօր ներկայացնել մեր աշխատանքը, որ մենք արել ենք վերջին 2 ամսվա մեջ։ Մասնակցել է 4 կուսակցության ղեկավարությունը, մասնակցել են տարբեր հասարակական կազմակերպությունների ղեկավարները, մասնակցել են եւ երիտասարդ եւ տարիքով մարդիկ, մասնակցել են եւ Սփյուռքից ապրող հայերը, կանայք, երիտասարդներ, բոլորը մասնակցել են քննարկմանը։ Ոնց ենք մենք տեսնում ապագա Արցախը, դա շատ կարևոր է։ Եվ մենք ունենք դա տեսականը, ու ոչ թե տեսլականը, մենք ունենք ճանապարհի քարտեզը, մենք ունենք քայլերի, նպատակների կոնկրետ ցուցակը։ Ես ուզում ասեմ, որ մենք դա փոխանցել ենք եւ նախագահին, եւ ազգային ժողովի ղեկավարին, եւ բոլոր այն մարդկանց, որոնք պատրաստ են վերցնել ու գնան առաջ այդ ծրագրերով։ Մենք դեռ հետ միասին կայնած կնենք։ Մենակ իրար հետ միասին մենք դա կարող անենք։ Բայց ուզում ասեմ, եթե դուք չեք անելու, մենք մեկ անելու ենք, որտեղ ուրիշ ճանապարհ չկա։ Մենք ասել ենք եւ ասում ենք։ Իհարկե, շատ ծանր է ճանապարհը, շատ խնդիրներ կան, բայց մենք այսօր պետք է խոսքից անցնենք գործի։ Մենք ունենք մեր տեսլականի մեջ շատ կարևոր մի բան։ Ինչ է նշանակում հայնական պատերազմ։ Հայնական պատերազմը նշանակում մի բան։ Մենք բոլորս զինվոր ենք, բոլորս, ոչ թե մենակ բանակը։ Եվ դա մենք պիտի ընդունենք բոլորս։ Եվ դրան ենթարկվենք։ Իսկական ռազմական իրավիճակ պիտի ստեղծվի ստեղ, որ մենք պետք է հասկանանք, որ ուրիշ ձև չկա։ Մենք պետք է սահմանափակենք եւ հասկանանք, որ մեր բայլաձևը պետք է լինի ավելի կտրուկ, ավելի խիստ։ Այո, պատիժի մեխանիզմները պիտի լինեն ավելի կտրուկ։ Այո, մենք պետք է սահմանափակենք ինչ որ օրենքների իրականացում։ Մենք պետք է անենք ցավալի քայլեր, շատ դժվար, բայց ուրիշ ճանապարհ չկա։ Մենք չենք կարող հաղթահարենք դրսի թշնամուն, եթե մենք մեր մեջ այդ ուժը չունենանք։ Մենք անպայման պետք է շփվենք ժողովրդի հետ։ Ես չեմ ընդունում, որ մենք օակի հայտարարություն ենք անում։ Մենք մեր ծրագրերը իրականացնում ենք, ժողովուրդը չգիտի։ Ես գիտեմ, որ բանակում շատ գործ է արվում։ Ես գիտեմ, որ տարբեր ուղղություններով գործ է արվում, բայց մարդիկ չգիտեն։ Եվ երբ որ ես գնում եմ համայնքներով, մարդիկ ասում են, ոչ մի բան չկա, շատ վատ ամեն, դա տեն չի, բայց շփումը քիչ է։ Մենք պետք է սովորենք, որ ժողովուրդը պետք է հասկանա իրար հետ միասին ինչ ենք մենք անում։ Այս հայնական պատերազմը մեծ տարբերություն է, եւ ես ուզում եմ ասեմ մի բան։ Դա միակ ճանապարհն է համախմբվելու մեջ։ Եվ դրա համար ղեկավարներ, դուք պիտի արժանապատիվ լինեք մեր ժողովրդի համար, որտեղ ուրիշ ձև չի լինելու։ Մարդիկ պետք է ձեզ հավատան ու հարգեն։ Դա շատ կարևոր է։ Եվ վերջում ուզում եմ մի քանի խոսք ասեմ անձնական։ Գիտեք, պայքարը Արցախի համար սա ոչ թե մենակ մարտական քայլեր են։ Դա նաև մարդկանց պայելաձևն է։ Մեր մաքրությունը մեր մտքերի, մեր սկզբունքներին պին կանգնելը, մեր պատրաստությունը, մեր անձի առանձին կարևոր նպատակները դնել երկրորդ տեղ եւ ընդհանուր նպատակը դնել առաջին տեղը։ Եվ ասեմ մի բան. մենք ձեր հետ այսօր կերտում ենք պատմությունը եւ պատմության մեջ մենք ենք հիշվելու, մենք ենք մնալու, ոչ թե վախկոտները, ոչ թե կոռուպված մարդիկ, ոչ թե այն մարդիկ, որ անտարբեր են։
մենք ենք մնալու պատմության մեջ որպես մարդիկ, որ հայ աշխարհում կայնել են եւ պաշտպանել են մեր ազատությունը, հայ լինելու։ Եվ ես դա վստահ եմ, դա է լինելու մեր ամենակարևոր էջը այս արերի։ Գիտեք, այսօր հայրենական մեծ պատերազմի մենք հիշում ենք շատ մեծ քաղաքական զոհեր։ Եվ ես ուզում եմ ձեր հետ կիսվեմ մի հատ անձնական իմ պատմությունում, որը իմ համար մեծ վերախած է։ Դա արժանապատվության մասին է։ Ես ունեցել եմ մայրիկիս հայրը, պապս, որը մասնակցել է պատերազմում, անցել է ամբողջ 4 տարին, վերջացրել է պատերազմը Վենայում։ Ինքը վերադարձել է եւ 71 թվականին մահացել է, ես 3 տարեկան էի, ես իրան համարյա չեմ հիշում։ Եվ տենց է ստացվել, որ 87 թվականին ինքը Թիֆլիսից է եղել, ինքը կիսահայ, կիսավրացի, Մելիք Մինասյանների թողից էր։ Ինքը մահացավ 71 թվականին, 87 թվականին բանակից վերադառնալու եկել էի Թիֆլիս եւ ընկերոջս շատ ուժեղ խմել էինք։ Եվ ցավոք սրտի ոչ սիրուն բան էինք արել, ինչ որ իր դեպք էր եղել, որը շատ վատ կարող է վերջանալ։ Մեր հետ նստեցին մարդիկ ուրիշ ազգության, որոնք հարցրեցին դուք ով եք, ես ասեցի ես այդ մարդն եմ, ես մամաս Թիֆլիսից եմ։ Ասեցի ով է իր հետ եղել, ես ասեցի իմ պապուս անունը։ Այդ մարդը վեր կացավ, 17 տարի էր անցել, ասեց դու տենց պապ ես ունեցել, որ այս հարցը փակված է։ Ես դու ասեմ արժանապատվությունը աշխատում ոչ թե միայն քո համար, այլ քո երեխեքի եւ քո թորների վրա։ Ես ունեմ մի հատ խնդրան, մենք ես շատ ուրախ եմ ձեզ բոլորին տեսնելու։ Գիտեք, հաղթանակի օրը 89-րդ Կամանսկի դիվիզիա տղաները իրար հետ քոչարի պարեցին, Ռեյխստագի կողքը։ Ես խնդրում եմ ձեզ բոլորին, որոնք կայնած են հերոյ հետ, կայնել կողքի, մեկ ուսի տակ իրար։ Ժողովուրդ, եկեք զգանք իրար ուսը։ Իրար զգանք, որ մենք իրար հետ միասին ենք, որ մի պարտ ենք մենք։ Ժողովուրդ, ես խնդրում եմ, մի րոպեով, կայնեք իրար կողքի, ու ուսի զգանք, որ մենք ուժ ենք, մենակ իրար հետ միասին։ Ուրիշ ձև չի լինելու։ Եվ ես վստահ եմ, մենք տենց պատ ենք, որ ոչ մեկ չի կարող մեզ հաղթահարել։ Արցախը հաղթելու է բոլոր դժվարությունները։ Մենք արցախցիներ ենք, մենք պատ ենք։ Շնորհակալություն։